Իդրամ, EasyPay, Telcel եւ Fast Shift հարթակներում փետրվարի 1-ից հասանելի չեն լինի հայաստանյան ամենախոշոր օպերատորներից երկուսի՝ Viva Armenia-ի եւ Team Telecom Armenia-ի ծառայությունների դիմաց վճարումները։ Բջջային օպերատորների կողմից այս ծանուցումը բաժանորդների մոտ դժգոհություն է առաջացրել։ Վճարահաշվարկային կազմակերպությունների հետ համագործակցությունը խզելու մասին առաջինը հայտարարել է Viva Armenia-ն։ Վերը նշված ընկերությունների հետ ցավոք հնարավոր չեղավ գալ համաձայնության փոխշահավետ պայմաններով համագործակցության շուրջ։ Փոխշահավետ պայմաններով համագործակցությունը հնարավոր է դարձել Հայաստանի բանկերի ու Հայփոստի, ինչպես նաև Mobidram, UPay, TeamPay հարթակների բջջային հավելվածների հետ։ Factor.am-ի հետ զրույցում հայտնել են ընկերությունից։ Ավելի ուշ կազմակերպությունները տեղեկացրին, որ համագործակցությունը միակողմանի է լուծվել։ Մասնավորապես EasyPay-ը հայտնել է, որ տեղի ունեցածը EasyPay ընկերության նախաձեռնությունը կամ որոշումը չէ եւ պայմանավորված է Viva Armenia ընկերության կողմից առաջարկված համագործակցության նոր եւ ոչ հիմնավոր սակագնային պայմաններով։ Նշված պայմանները տվյալ պահին չեն ապահովում ծառայությունների շարունակական եւ արդյունավետ մատուցման տնտեսական բիզնես հնարավորությունը վճարային համակարգի կողմից, գրել է կազմակերպությունը։ Դրանից հետո Team Telecom Armenia-ն հայտնել է նույն փոփոխության մասին, թեև վճարահաշվարկային կազմակերպությունները համագործակցության դադարեցման մասին հայտարարություն չեն տարածել։